կարող եմ, պարոն Արևշատյան, Զեյթունում, Զեկույցում նախադպրոցական հաստատությունների սուբսիդավորումից խոսելուց նշեցիք, ակնարկեցիք, որ մանկապարտեզների աշխատակիցների աշխատավարձերը 24 թվականի փետրվարից բարձրացվելու են, բայց արդյոք փետրվարից, թե հունվարից, մենք դեկտեմբերի 26-ի նիստով հաստատել էինք 30%-ի բյուջեի ավելացում, ճիշտ է 24 թվականի բյուջեին ավերաբերվում, ուղղակի որ ակնարկեցիք դրա համար ուզեցի ճշտել հունվարից, թե փետրվարից, և ոնց որ ամբողջ անձնակազմին է վերաբերվում, քանի որ լուրեր են պտտվում, որ դաստիարակներ ինչի վերաբերվում, տնորեններ ինչի վերաբերվում, մեկ գործակարգավարականի ժամանակ պարոն քաղաքապետը նշել էր մի քանի հաստիկ, բոլորը կարծում են, թե միայն այդ հաստիկներին է վերանայվել։ Ես հենց ձեր բարձրաձայնած հաստիկներն էի նշել, թեք ինքերդ։ Դուք նշել եք դայակներ, և չեմ հիշում, բայց դաստիարակները անհանգստացած էին։ Խնդրեմ, պարոն Արևշատյան։ Շնորհակալություն, տեսեք, մենք դեկտեմբերի ավականնիստով հաստատեցինք նախատեսված ֆինանսական միջոցների չափը, իսկ փետրվար ամսին արդեն 24 թվականի մենք հաստատեցինք, այսպես ասած, կանոնակարգը հասնիքացուցակի, հա, կարգը, թե ինչքանով որ աշխատանքային խմբի վրա դա ազդեցություն կունենա, և այս պահի դրությամբ մենք հիմա մանկապարտեզների հետ քննարկում ենք արդեն առանձին յուրաքանչյուր հաստիկի մասով, նաև ուզեմ նշել, որ այո, բոլոր հաստիկներին վերաբերվում է բարձրացումը, ուղղակի կախված այդ կարգի մեջ նշված խմբից, հա, այսինքն 15-ից 30% բոլոր աշխատակիցների վրա ազդեցություն ունենալու է, իսկ վճարումները կիրականացվի ապրիլի 1-ից, բայց վերահաշվարկը արվելու փետրվարի 1-ով, որտեղ մենք ավականունիստով, որ հաստատել են կարգը, ուժի մեջ համտել փետրվարի 1-ից։ Արդյունք հաստատակցակները հաստատելուց հետո վերահաշվար կարվի փետրվարի և մարտի համար արդեն բարձրացված դրույքաչափով կստանան։ Շնորհակալություն, պաստորեն, բոլորին է չէ, որ լինելու է ֆիքսված 30, այլ 15-ից 30%։ Ու եթե ավելի հստակ 15-ից 31%, որտեղ մի խումբ կա 31% տական։ Եղավ, շնորհակալություն։ Հետևաբար, սիրելի դայակներ, սիրելի դաստիարակներ, ձեր բոլորի աշխատավարձերը բարձրանում են։ Ելույթների համար գրանցում։ Պարոն Ավինյան, կարելի՞ է արտահերթ մի հատ հարց տալ հենց բուն թեմայի շարունակությամբ։